Սահմանադրական դատարանը վաղը սկսելու է մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիության վերաբերյալ պաշտպանների դիմումի քննությունը։ Դրան ընդառաջ ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանը միջնորդություն է ներկայացրել ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանի, անդամներ Արևիկ Պետրոսյանի և Հրանտ Նազարյանի մասնակցության անհնարինության վերաբերյալ։ Գրիգորյանի հիմնավորմամբ նախկինում նրանք առնչվել են մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ որոշումների ընդունմանը և չեն կարող անաչառ լինել Քոչարյանին վերաբերող դիմումը քննելիս։ Վահե Գրիգորյանի միջնորդության վերաբերյալ ՍԴ-ն այսօր նիստ էր հրավիրել, սակայն դեռ հայտնի չէ, քննել են միջնորդությունը թե ոչ և ինչ որոշում են ընդունել։ Աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյանը պատճառաբանեց, թե հանդիպմանը չի կարող խոսել, իսկ աշխատակարգային որոշումները տեղադրվում են դատարանի պաշտոնական կայքում 3 օրվա ընթացքում։ Վերադառնալով միջնորդության բովանդակությանը, նշենք, որ Վահե Գրիգորյանը հրաժարվեց մանրամասնել, թե ինչ հիմնավորումներ է ներկայացրել։ Ավելի վաղ նույն հարցով սահմանադրական դատարան էր դիմել փաստաբան Տիգրան Եգորյանը։ Նախ Հրայր Թովմասյանի մասին նա հիշեցրեց. Շատ կարևոր է, որ Հրայր Թովմասյանը իր նախարար եղած ժամանակահատվածում նա այսինքն իր ղեկավարման, իր ենթակայության տակ գործող գերատեսչության միջոցով մարդու իրավունքների եվրոպական դատարանում կառավարության ներկայացուցիչ գրասենյակի միջոցով ներկայացրել է դիրքորոշումներ մարտի 1-ի գործերով, այդ թվում նաև օրինակ Սաղաթելյանի գործով, և այդ դիրքորոշումները, որոնք որ ներկայացվել են պաշտոնապես կառավարության անունից, այսօր արդեն առկա եվրոպական դատարանի վճռով աստեղության հերկվել են։ Հրայր Թովմասյանն ունի ուղիղ հակառակ դիրքորոշումներ այս գործով, որը որ պատրաստում են քննել, որից որ ծնվել է այն դիմումը, որը պատրաստում են քննել, և հետևաբար նա այս հիմքով չի կարող մասնակցել այդ գործի քննությանը։ Արևիկ Պետրոսյանը 2008-ին ազգային ժողովի փոխնախագահ էր Բարգավաճ Հայաստան խմբակցությունից և կողմ է քվեարկել ազգային ժողովի հայտարարությանը, որով գնահատականներ են տրվել մարտի 1-ի իրադարձություններին, հիշեցրեց Տիգրան Եգորյանը։ Դե նա աստեղության կողմ է արտահայտվել մարտի 1-ի Ռոբերտ Քոչարյանի արտակարգ դրություն մտցնելու հրամանագրին և կողմ է քվեարկել ազգային ժողովի կողմից ընդունված հայտարարությանը, որով տրվել են գնահատականներ մարտի 1-ի իրադարձություններին և որոնք այս վերջին անցած տարվա եվրոպական դատարանի վճիռներով ամբողջությամբ հերկվել են։ Իսկ Հրանտ Նազարյանը? Հրանտ Նազարյանը մասնակցել է 2008 թվականի մարտի 8-ի որոշման կայացմանը, մասնակցել է 2008 թվականի փետրվարի 19-ին նախագահական ընտրությունների վիճարկման գործի քննությանը և մասնակցել է այնպիսի պայմաններում, որոնց կապակցությամբ այսօր քննվում է քրեական գործ և մեղադրանքի էությունը այն է, որ սահմանադրական դատարանի վրա կիրառվել են ճնշումներ կոնկրետ որոշում ապահովելու նպատակով, որոշում, որը ցանկալի էր Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի համար, և այդ որոշումն ապահովվել է։ Քոչարյանի գործով նիստին Վահե Գրիգորյանը չի մասնակցի, քանի որ մինչև դատավոր ընտրվելը եղել է մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչը, ինչպես հայաստանյան դատարաններում, այնպես էլ մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Վահե Գրիգորյանի մասնակցության անհնարինության վերաբերյալ դատարանը որոշում է ընդունել դեռևս հունիսի 16-ին։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններից Արամ Վարդևանյանի կարծիքով նշված անդամների մասնակցության անհնարինության հարց չի կարող լինել։ Սահմանադրական դատարանը որոշում է կոնկրետ նորմի սահմանադրականության հարց և կանխակալ վերաբերմունքի հարց կարա լինի, եթե ենթադրենք դատավորներից մեկը նախկինում անդրադարձած լիներ հրապարակայնորեն քրեական դատավարության օրենսգրքի 135-35-րդ հոդվածների սահմանադրականության վերաբերյալ։ Եթե սահմանադրական դատանը 3 անդամի մասնակցության անհնարինությունը չհաստատի, դա նշանակում է, որ Քոչարյանի պաշտպաների դիմումի քննությանը կմասնակցի 8 անդամ։ Հակառակ դեպքում 5-ը կմասնակցի, իսկ այս դեպքում 1 ձայն անգամ վճռորոշ կարող է լինել։